Փաշինյանը գրեթե ամեն օր Facebook-ով ձեռքով սրտիկ է ցույց տալիս։ Դուք դա ձեզ վերագրում եք եւ որքանով է լուրջ երկրի ղեկավարին նման բաներ անելը։ Այդ սրտիկը թող տանի իր կնկան ու երեխանց ղրկի։ Մեզ նրա սրտիկները պէտք չի вообще։ Իր սրտիկը թող իր Աննային գնա, իր երեխեքին գնա։ Հայ ժողովրդին պէտք չի իր սրտիկը։ Չէ։ Չէ։ Չէ, ես չեմ էլ ընդունում դա։ Դա ինչ բան է։ Դա ինչ բան է։ Ոչ էդ եմ ընդունում, ոչ երգելը, ոչ պարելը։ Ինչի վրա ենք պարում։ Այդ զոհերի համար ինչի վրա ենք ուրախանում։ Մարդը պիտի մի քիչ ներքուստ ուրախանա։ Եթե ընտանիքը որևէ դժբախտություն լինում է, մի տարի, երկու տարի այդ մարդը ձեռքերը չի բարձրացնում, որ պարի, որովհետև դա այդպես պիտի լինի։ Ոնց կարելի է։ Բալա 40-ը չեղած ձեռքը այդ բարձրացնում ես, պարում։ Կլինի դա։ Հետո դրան ով կգնահատի։ Ոչ ոք։ Նրան մարդու տեղի չեն դնի։ Բոլորը տեսնում են, ամեն ինչ երևում է։ Մի խոսքով բաներ կա, որ չգիտեմ, ճիշտ չի անում էլի։ Սահմաններ կա, որ պիտի չանցնի էլի։ Երկրի բանավանդ երկրի ղեկավարը։ Ես ինձ ինչից վերագրեմ, ես գոհ եմ իր սրտից։ Ինքը թող իմ ձեռքը, իմ առողջությունը, իմ հողը լավ պահի ու անի։ Ոչ սիրո խոստովանությունա, ոչ այդ տափակ սիրտը որն ա, ոչ մի վարչապետը թենց էժանագին պահվածք չի ունեցել, ինչ որ ինքն ու իր տիկինը։ Չի կարելի, թենց երկիր են ներկայացնում։ Ամեն ինչն է տեսել եմ, ուր որ գնաս հետդ կգամ, իրա նման մի երկու ապուշ ռաբիզ երգը միացրած պարում են, ուր որ գնաս հետդ կգամ։ Այո, մեր քրտինքը, մեր հարկերը, մեր ամեն ինչը դուք կերեք, ուր էլ գնաք իրար հետ գնացեք։ Նա հասարակ հիմարություն է։ Երկրի կառավարիչը, երկրի վարչապետը գնացել է դմդմփացնում այնտեղ, որ մի երկուս այնտեղ թռվռան։ Դա ինչ իր գործին, իր ստատուսին համաձայն բան է։ Գիտես խի անը, ժողովուրդը որ 2020 թվականից հետո, պատերազմից հետո սաղ ընկճված են, իր հավատով ժողովրդի համար ուրախություն է ստեղծել, որ մոռանան են ամեն ինչը, բայց ով կմոռանա։ Մենք կմոռանանք 5000 հատ մեր գյոզալ երեխանցը տարավ ջուրը տվեց եկավ։ Ոնց կմոռանանք դա, աղջիկ ջան։ Ինչքան էլ ուզում ա, քանի դեռ ես էսա բան չի մնում, տարվա վերջին 80 տարեկան մարդ եմ դառնում, բայց մինչև իմ մեռնիլը այդ երեխեքը իմ մտքից իրան օրմ չեն դուրս գա, որովհետև մի հատ էլ մենք ունենք։ Բայց կոնկրետ հարցը ոչ թե մերի մասին է, այն որ մերն է, այն մնացածներն էլ են սաղ մերը, օդից չեն վեր եկել։ Ամեն մարդ պետք է ինքը իր գործը կատարի, թմբուկ։ Թմբուկը թող Աննայի գլխին տա։ Դե դա ինչ դուր գալու կամ դուր գալու հարց չի։ Թող Հայաստանը երկրի մասին մտածի, ոչ թե թմբուկ խփի կամ էլ հեծանիվ քշի։ Դե որ կարող է թող գնա մուզիկանտ աշխատի, դու է եկել է դե։ В общем, ստիզ մարդ է դա։ Դա տղա չի։ Դա տղա չկա։ Տղան պետք է գիտես ինչ լինի, ասած լինի, սպրավեդլիվի լինի, որ մի բան ասեն, սխալ լինի, ասի կներեք, բայց որ մինն ասի կներեք, ասա սխալ է անում։ Իրան թվում է, թե ճիշտ է, բայց չէ։